Wolltun sie dir die Kuh dich bei mir. Es wird es nur jetzt Art erhört. Gebot das alle mich keine Hartzeli sie dir nicht. Wo der Hartzeli darauf hängen kann, schaut an uns im Gürgen und vor. Es kann aber hier ein paar Terrasme, Kartes, Tee. Schaut mal ganz hammer ich auf. Auch gut die Hammer, auch hier wird es negativ und auch hier wird mal ganz hammer. Schaut dir die Hammer, wenn das bereits. Schaut dir die Geiter gewesen. Ich schaute in den Augen, aber ich schaute das jetzt in Paterasbum. Paterasbi amar, heiße Horti amar, so hier amar, jeweile, jeweile. Dramar, drani zielne lof. Schaute der Dirtwatzen. Dirtwatz in Schwur, mi banitz. Harze den Dali. Ich meine, ich gekarrt haben, wo haben wir die Samuel in Parskirni. Aber wenn es Ara Jesus mit Mahot kann, ich kann direkt die durch den Kau zu nehmen. Ես խոսքերի մեջ որտեղ ներկայլնի, որովհետև սիրելի քուրիս եւ եղբայրս, ես կխոսամ ասու խոսքը, ես ցանում եմ ասու խոսքը, ես սերմը ցանում եմ ասու խոսքն ասում ա որ հրեշտակները, այսինքն իմ մարգարեները, իմ աշակերտները ցանում են, ցանողները հրեշտակներն են, սերմը ցանի առաքի մեջ ասում Հիսուսը սիրելին, մեկ ամեկ սել, հրեշտակի դերում ենք, որ խոսքը աստվածային խոսքը ցանում ենք. Եվ ապոհոսը ջրում է, ապոհոսը այս կյանքի փորձություններն է սիրելիներ, որ ջուրը ավիրում է սերմին, ջուրը սպանում է սերմին, այս սերմին փորձությունը սպանում է, եթե սպանում է փորձությանը, փորձությունը նոր կյանք է ստանում, հարություն է ստանում, հարությունը առնում արդեն, սա մենք պետք է հասկանանք սիրելիներ, խոսքը ընդունում ենք, բայց ապոհոսը պետք անպայման ջրի մեզ, իսկ ամենակարևորը աճեցնողը Աստվածա դա, Աստված աճեցնողը, դրա համար ես ուզում եմ, որ Աստվածանից ունեմ պատգամ ես ցանելու սերմը, Աստված տվել է ինձ, եթե ես չցանեմ կպահանջի ինձանից, Աստված կպահանջի ինձանից, հասկացեք սիրելի քուրիս եւ եղբայրս, ես երբ որ մի հայտություն եմ ստանում, թեկուզ գիշերվա կեսը լինի, արթնանում եմ, փնտրում եմ, որ երկիր է, այս երկրում, Ամերիկայում ցերեկա իմի, զանգում եմ, այս եղբոր հետ եմ խոսում, ուզում եմ կիսվեմ, ուզում եմ տամ այդ հայտությունը, կամ գրում եմ, որպեսի հետագայում ասենք, ավելացնեմ, խոսքը զարգացնեմ, բազմացնեմ, խորացնեմ, սենց ասած Սուրբ Հոգի շնորհքով, Սուրբ Հոգի միջոցով, որ նոր տամ մարդկանց, որտեղ դա ես պետք անեմ, անպայման պետք անեմ, սիրելի քուրիս եղբայրս, անկախ նրանից, ով կընդունի, թե ով չընդունի, ով կհարկոցի դրա համար ինձի, ով կհալացի դրա համար ինձի, հասկացեք, սա քրիստոնյայի հոգը չի, որովհետև քրիստոնյայի ճանապարհն ա սա, Հիսուսն ասեց, ինձ արին ձեզ էլ կանեն, այսօր ինչքան շատ են դադում ու բամբասում, ինչքան շատ են քմծիծաղ տալիս, ինչքան շատ են առ համարը մասու խոսքը, հասկանում եք, սա քրիստոնյայի ճանապարհն ա, սա Քրիստոսն ասեց, ձեզ էլ պետք ա անեն, եթե քրիստոնյան հալածանք չկրի, նա քրիստոնյա չի, նա կծնվեր թագավորների պալատում, հարուստ, հրամայող և այլ և այլը, իսկ եթե ասու որդին, որ Քրիստոսն է, գլուխը դնելու տեղ չունի, որքան առավել մենք, սա հոգևոր իմաստով եմ ասում, նույնպես, շատ մարդ չասեն, դե որ տենցա տունը ծախա գնա փողոցում մնա գլուխը դնելու տեղ չկա, ոչ, հոգևոր իմաստով հանգստություն չունենք մենք, ես իմ մեջ, ես պարզ ասում եմ սիրելի քուրիս եւ եղբայրս, հանգստություն չունեմ իմ մեջ, երբ որ ենք քրիստոնյան, երկար տարիների քրիստոնյան, որ ասուն ա պաշտում, բայց մարմնավոր, կուրքերին ա պաշտում, մտածում ասուն ա պաշտում, գրին ա պաշտում, մտածում ասուն ա պաշտում, ես հանգստություն չունեմ դրա մեջ, ես շատ անհանգիստ եմ, սիրելի քուրիս եւ եղբայրս, եւ ես շատ ուզեմ, որ դեմ դիմաց նստենք, դեմ դիմաց հարց ու պատասխանով, որպեսզի դիմացինի մտքերը բացվի, շատ մարդիկ կան ստեղ եւ թեկուզ արտասահմանում, երբ որ խոսացել ենք մենք Skype-ով, Viber-ով եւ այլ եւ այլը, հեռախոսի գծային կապերով, նա հարցերը տվեց սկզբից, բա եթե տենց ա, բա ոնց տենց եղավ, ու իրա, դե իրա մոտ երբ որ բացված չի, ինքը սկսում է հարցերի տարապ, հարց, ու երբ որ հարցը պատասխանում եմ, իրա միտքը բացվում է, մի ուրիշ տեսանկյունից է հարց տալի, մի ուրիշ, կամաց արդեն լուսավորում է իրա միտքը,
Հիմա ես իմ քարոզները, ես իմ տեսաժապավենները, որ ես ծայնագրում եմ սիրելի քուրիս եւ եղբայրս, շատ շատերը կարողա լսեն ու ասեն գնան։ Իրանց մեջ առաջացած հարցերը, որովհետեւ չեն կարողանա տա ինձի։ Ուտես մենակ իրանք լսողի դերում կլնեն։ Դրա համար ես չեմ ձանձրանում, ոչ էլ արգելում եմ, ոչ էլ մեջս լիքը ցանկություն կա, հավատացեք, զանգեք, ես ամեն գործ կթողեմ ձեր հարցերին կպատասխանեմ։ Ես ամեն գործ երկրորդական եմ համարում, միայն Աստվածայինը առաջնահերթ եմ համարում, ես կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Մենակ կարճ ժամանակ ամնացես, իրեններ, ոչ մեկ չգիտի վաղ իր այդ ինչ կլնի։ Հենց վաղը մեկը մահացավ իր համար, վերջացավ աշխարհի վերջն եկավ, ինքը մահացավ, վերջ։ Էլ հետ չկա դրան, մտածեք այդ մասին։ Ինչ գիտես պատերազմը, պատերազմում ինչ կլնի, ինչ գիտես երկրաշարժ վաղը կարող ալնի, ինչ գիտես ավարիայով, թե եթե ինքնատիրով ես թռնում, ինչ գիտես ինքնատիրը բարեհաջող կհասնի տեղ։ Մենք հավատացեք, որ ոչ մեկը չգիտեն, դա Աստվածաշունչն է ասում, դու քո վաղվա օրը չգիտես։ Ես հաստատ համոզված եմ, որ վաղը արթնանալու եմ, գնալու եմ այս իշտեղը, հետ եմ դառնալու գամտուն, հաստատ դա դիտենց անելու։ Շատ ժամանակ կարողա տես չլնի, սիրելի քուրիս եւ եղբայրս, հավատացեք։ Հիմնականում տենց անում, ես գիտեմ, որ անպայման վաղը ժամը 8-ին, ասենք, արևը ծագալնելու, արևը ծագելու է, լույսը տալու երկրի վրա, 100% գիտեմ դա, ու հետ տենց անելու, բայց որ ես գիշեր տերը հոգիս վերցրեց, արևը էլ չի ծագի, ես չգիտեմ, ես միջև արևի ծագելը կապրեմ, թե չէ, էլ արևը չի ծագի, արդեն խավարի իմ համար արևը չի լինի։ Դրա համար շատ եմ խնդրում, սիրելի քուրիս եւ եղբայրս, ունեցեք հասուն հավատք, հասուն մտածելաձև, հասուն մտածելակերպ ունեցեք, հասուն ձևով մոտեցեք ասուն, իմաստուն ձևով մոտեցեք ասուն, մատիրի արանքով մի նայեք երբեք հոգևոր կյանքում, ինչ որ մի բանի, ինչ որ մեկին կարակ նայեք մատիրի արանքով, բայց ասուն, ասու խոսքին մի նայեք, ասու խոսքը հենց ինքը Աստված է, հենց ինքը Քրիստոսն է, հոր բերանից դուրս եկած խոսքն է Քրիստոսը։ Ուր ես դու արհամարը մետ խոսքին, ուր ես ոտնատատալի այդ խոսքը, ծիծաղը մետ խոսքի վրա, հա գերված է հետի կոր ընթացիներին էր, մեզի չի, մի արհամարի, դը Քրիստոսին ես արհամարը, սիրելի քորիս և եղբայրս, եկեք հասուն ձևով մոտենանք, լավ, ոնց որ կարծես թե շեղում ենք, եկեք աղոտ կանենք, և կարդամ ես հարցը, ինձի թվում է, մի բան էլ ասեմ, սիրելի քորիս և եղբայրս, շատ հարցեր են եկել, ես նայել եմ շատ նման հարցեր, մեկը մյուսից անտեղյակ, նույն հարցն է տվել, դրա համար մեկ տեղ եմ հավաքել այդ հարցը ու կպատասխանեմ, եւ բոլոր հարցտվողներն էլ ինձ թվում է կքաղեն արդեն իրանց հարցի պատասխանը այս խոսակցության ժամանակ։ Ուզում եմ ասեմ ամեն մեկին մեկ նույն հարցը չեմ կարդա պատասխանի, հավաքել եմ, մեկ ասել եմ։ Լավ, եկեք խնդրեք Տիրոջ ներկայությունը եւ նրա օրհնությունը։ Ամենակարող իմ Աստված, ես շնորհակալ եմ քեզանից, հայր գոհանում եմ քեզանից, հայր փառք եմ տալի քո սուրբ ու բարի անվանը, հայր որդու տանլով եմ խնդրում, աղաչում եմ իմ Տեր, բացարա խոսքը, թող ամեն լսող հասկանա, հավատա իմ Տեր, թող հասկանալով հավատա, ոչ թե օդի մեջ հասկանան իմ Տեր, այլ հասկանան քո խոսքը, թող ուտեն քո խոսքը, թող այդ կերած խոսքը իրանց կյանք տա, ամենակարող իմ հայր, աղաչում եմ օրհնյալ իմ Աստված, թեև դու ինձանից ավելի շատ հոգ ես անում ամեն մեկի համար, թեև քո սիրտը ավելի է ցավում ամեն մեկի համար, քան իմը կամ ինչ-որ որևէ մեկին իմ հայր, բայց ես աղաչում եմ, դա իմ սրտի ցանկությունն է, դա իմ սրտի ցանկությունն է, ես գիտեմ, որ քո սրտի ցանկությունն էլ է նույնը իմ հայր, դրա համար խնդրում եմ օգնես, բացանես նրանց մտքերը, ներես նրանց հանցանքները, քանի որ այդ հանցանքները նրանք չհասկանալով են անում, քանի որ այդ հանցանքները ամենակարող իմ Տեր այս խավար աշխարհի մեջ տարափի պես թափվում ամեն փորձություն ամեն մարդու վրա, և նրանք չհասկանալով են անում և գործում իմ Տեր, փառք քեզի, բացար ամեն միտքը, ամենի միտքը, հասկացրու նրանց, ես գիտեմ, որ դու սիրում ես ամեն մեկին էլ իմ Տեր, փառք քեզի, փառք քեզ, շնորհակալ եմ քեզանից, ես համոզված եմ, որ դու լսեցիր իմ աղոթքը, իմ հայր, և համոզված եմ, որ դու անպայման պատասխան կտաս ես աղոթքիս, իմ հայր, փառք քեզ, խոնարհում եմ քո առաջ ու մեծարում քո սուրբ ու բարի անունը, հայր որդի եւ սուրբ հոգի, ալելույա, ամեն, ամեն։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, տեսեք, ես կարդում եմ հարցը, մի հոգի այսպիսի հարց է գրել,
դուք շատ են եկրես հավաքել եմ ու ես մեկի հարցն եմ կարդում մեկի տվածը մենակ որ շատ նմանա մնացածների ասացեք խնդրեմ ինչու քանի դեռ պատերազմը գնում էր մեր հովիվը անընդհատ պնդում էր թե մեր հայրենիքը պետք է պաշտպանենք մենք չենք հանձնվելու մինչև վերջ եւ մենք անպայման պիտի հաղթենք Բայց երբ պատերազմը ավարտվեց, նա սկսեց արդարացնել այդ պարտությունը և խոսում էր լրիվ հակառակը։ Հարցը կարդացի շատ պարս իրեններ, ինչ որ մեկ է մի հովիվ, քարոզելա, թե մենք հաղթելու ենք, ես շատ էին եմ տեսել շատ եկեղեցիներում, որ մենք պետք է հաղթենք և այլ և այլը, բայց երբ որ պարտվել են, հաղթանակը տեղի չունեցել, սկսել են հակառակը խոսալ։ Չգիտեմ, իրանց բանը քողարկել են, էլի իրանց են սկզբի ասացը, չգիտեմ, հարցի ցենց է, հարցի իմաստը սա է, իրեն են։ Եվ սա, շատերը նկատած կլինեք, շատերը տեսած կլինեք, որտեղ պատերազմը դեռ նոր էր սկսվել, ամեն մարդ աղաղակում էր, ամեն մարդ գոռում էր, հաղթելու ենք։ Եվ հիմա կարծես թե 40-44 օրվա ընթացքում ոչ մեկի ասածը չեղավ, բոլորը կարծես թե հիասթափություն կրեցին եւ այլ։ Բայց քանի որ հոգեորն է դա ասել ու չի եղել, հիմա հավատացյալները հարց են տալի, ինչու։ Ինչու։ Տեսեք, ես նախ Աստվածաշնչից մի երկու համար հիշեմ, սիրելի քուրիս եւ եղբայրս, հետո նոր անցնենք առաջ։ Տիմոթեոսի մեջ ուղված թղթերում Պողոս առաքյալը ասում է, խոսում է, թե սարկավագները, երեսների եպիսկոպոսները երկ լեզվանի թող չլնեն, երկու լեզու չունենան, ստե մի բան ասեն, հետանդե դրա հակառակն ասեն, հին ուղտի մեջ գրված է, որ քո արտի մեջ երկու ձևի սեմ չցանես, երկու ձևի մի ցանա, սա այն ֆիզիկական մարմնավոր սերմի մասին չի, սիրելի քուրիս եւ եղբայրս, սա հոգևոր միտք է, աստվածային սերմ ու սատանայի սերմը մի տեղ մի ցանա, երբ որ մեկ եկավ տիրոշն ասես տեր, մենք բարի սերմ էինք ցանեց, հորեն ինք ցանես, որումները որտեղուց եկավ, տերն ասես ոչինչ, դա սատանան ա ցանե, երբ որ քնած ենք եղել, երբ որ գիշեր ա եղել, Հասկացեք սրա միտքը, սիրելի քուրիս եղբայրս, այսօր մեր մեծ սերմը ցանվում Աստվածային, սիրի քո թշնամուն, մարդասպանների տեղը կրակով լիճն է, բայց երբ որ փորձությունը գալիս է, այդ ժամանակ մենք հակառակն ենք արդեն, հա, սատանին ուրիշ սերմ ա ցանում, իր երկրորդ սերմ ա ցանում, հա քո թշնամին ա, ինքն ա հարձակվել, Հասկանում եք, սա գիշերվա ցանած սատանայի սերմն է, փորձության ժամանակ անեմ, հենց պատերազմը սկսավ, նեղությունն եկավ, սերմ է գալի մեր մեջ, նորից խոսք ու միտք է գալի մեր մեջ, մենք խաղաղ ենք, իրանք են հարձակվել, մենք բա պիտի պաշտպանենք, մենք պիտի սիրենք մեր թշնամիներին, բայց պիտի սպանենք, պաշտպանենք մեր հողը, աղավաղվում ասու սերմ, ասու խոսքը, Պողոս առաքյալը եւ Քրիստոսը եւ մնացած Աստվածաշունչը ամեն տեղեր հիշում է, որ երկու ձևի սեր մի ցանա։ Հիմի ձեր ասածը, սիրելի հարց տվող քույրիկ կամ եղբայր, դու ասում ես մեր եղբայրը, սենց էր ասում, հիմի սենց է ասում, սկզբից ասում էր մենք հաղթելու ենք, մենք ուժեղ ենք եւ այլ, հիմի ասես պարտվանք, դե տես պարտվանքը տես բդիլներ, Աստված տենց ուզեց ասու կամքնա, եւ այլ, փոխում է խոսքի ձևը։ Սիրելի հարց տվող, ես ասեմ ձեզ, որ լավ, մեր մի տեղ կարդամ հիմա կգանք դրան, որովհետև սա շատ լուրջ, իրոք լուրջ հարց է, մենք կողքից կարողանայինք այդ հոսանքի տակ գնանք, մենք էլ բրունս բարձրացնենք, պիտի հաղթենք, մենք ուժեղ ենք, հենց պարտվենք, բա տենց էլ պետք, ասու կամքներ, բա, կամ սկզբից ասում ենք Աստված պիտի հաղթի, Աստված այդ ասու պատերազմն է, շատերից եմ լսել, Աստվածային պատերազմ ա սա, կրոնի պատերազմ ա ու մենք հաստատ հաղթելու ենք, տեսիքներ են պատմում մարդիկ եւ այլը, որ պետք է հաղթեն, հենց պարտվում են, Աստված տենց ուզես, բա Աստված բարի ա, բա չուզեց շատ կոտորվեին եւ այլ, սա երկու ձևի սերմ ա, մի կաղացեք, ուղիղ գնացեք, Աստված ուղիղ ա, օսնա, ոլոր բոլոր, կաղալով էթը,
սա ես ինչի համար եմ ասում, որ մեր մտքերը արթնանա, մեր մտքերը արթնանալու մենք հասկանանք իրենը։ Առակա 26-րդ գլուխ 24-րդ խոսքի մեջ էլ գրված է. Ատողը կեղծում է իր շրթունքներովը։ Եթե այսօր դու ատես Ադրբեջանցուն, քո ճշնամուն, կեղծելու ես շուրթերովդ անպայման։ Բայց Աստված ասում է, իմ պատկերով ստեղծված մարդուն մի ատա։ Թշնամիդ, եթե սոված է հարս տուր իրան, եթե ծարավա ջուր տուր իրան, բայց մեկ ճշնամուն, ինքը ճշնամին է, բա եկել է, ինքը մուսուլման է, մենք քրիստոնյա ենք, մենք պետք է սպանենք, մենք պետք է պաշտպանենք, ո՞նց պետք է պաշտպանես առանց սպանելու։ Դու կարող պատասխանեք ես իմ հարցին, սիրելի քուրիս եւ եղբայրս, չկա հնարավորություն, եթե զենք ես վերցրեք, կանգնել ես առաջի ճակատում, պետք է կրակես անպայման։ Ես ասում եմ ձեզ, որ այդ սատանենա երկրորդ սերմը ցանե, որ սպանի, պաշտպանա մեր հայրենիքնա։ Լավ, դու կանար սպանեցիր, հիմա այսքան զոհվածները որ կան, մեր երիտասարդները, որ զոհվել են այդքան, հիմա ես սպանեմ, դժոխ գնամ, լավա։ Հիսուս Քրիստոսն ասաց, ում ա պետք, ում ա պետք, եթե ամբողջ աշխարհը շահես անձդ կորցնես, ում ա պետք դա, սիրելիներ։ Եթե ամբողջ աշխարհը Հայաստանը լինի, իմ անձը կորցնեմ, եթե ինձանից հետո ժողովուրդն ասում է Սողոմոնի իմաստունը, ով գիտի, մի հատ հիմա գանստի նորից պարակտի նորից, Հայաստանը ծովից ծով այլ է, ուր է հիմա։ Ինչի հետևենք ընկե, ինչ են երկրի վրայով լինողները, երկրի վրայով են մտածում, հոգևոր լինողները հոգու վրայով են մտածում։ Եկեք հիշենք ասու խոսքը։ Եվ Ղուկաս 12:1-ի մեջ էլ գրված է, որ Հիսուս Քրիստոսն ասեց, որ զգուշացեք Փարիսեցիների խմորիցը, որ է կեղծավորությունը։ Փարիսեցիները կեղծավորություն ունեն։ Փարիսեցի ես բնագրով թարգմանում է կեղծավորություն, որ դրսևանց ուրիշ է ցույց տալի, բայց ներսևանց ուրիշ է։ Դրսևանց երևում է փայլը, գույնը, որ ոսկի է, ես մատանի, բայց ներսևանց ոսկի չի դա։ Սա է Փարիսեցիությունը, անարժեք է ներսևանց։ Դամար Հիսուս Քրիստոսն ասեց, զգուշ մնացեք Փարիսեցիների խմորիցը, որ այդ կեղծավորությունը հենց եկավ քո մեջ, թե խմորվելու է այդ կեղծավորությունը քո մեջ, տարածվելու է քո մեջ, քո միտքը մտա գնելու է արդարության հանդեպ։ Հիմա քո հարցին սիրելի հարցտվող պատասխանը, դուք երբեք մի ատեք, թե ձեր հովիվնացե ձեր եղբայրնա ինչ-որ կամ մի հատ քարոզիչա քարոզի այդ խոսքերը, որ դուք ասեցիք, փոխելա խոսքը, մի կայթակղվեք, ոչ էլ ատեք այդ եղբորը, ոչ էլ հիասթափեք այդ եղբորից, ոչ էլ ձեր հավատքից, սա պետք է լինի, եթե դա չլիներ, քո ամրությունը չէր երևա, հասկացեք, պետք է գան կայթակղություններ, ասեց Հիսուսը, բայց վայ նրան, ում միջոցով կգա, վայ նրան էլ, ով կգայթակղվի, որտեղ գայթակղվողն էլ մի բան չի, հաստատուն մարդը չի գայթակղվի երբեք, դրա համար մտածեք ձեր մեջ, աստվածային սերմը ընդունեք, երբ որ ինքը տես կխոսա, երկլեզվանի կլինի, ընդունեք այս սերմը, որ ինքը մարմնավոր է, ինքը մանուկ է, ինքը հլը չի հասկանում, միգուցե լավ չի բռնում, հլը տես իր մեջ հայրենասիրությունը ինչքան շատ մեծ է, որ ասում է պետք է հաղթենք, բայց հետո որ հաղթեցինք, էլի ասում վրա բանանեմ, աղոտ կարեք այդ եղբոր համար, միշտ բարի տեսանկյունով նայեք, միշտ բարին ցանկացեք ու կամեցեք, ինչքան էլ դեմացինի ծխալը տենաս, արդարացրա իրան, ոչ թե դեմն ասա դու ճիշտ ես անում, այլ քո մեջ էլ եղբորն արդարացրա, Քրիստոսը ոնց է արդարացնում մեր ամեն մեղավորներին, մեր մեղքերը ոնց է վերցնում իրա վրա, ոնց է մեզ արդարացնում, մենք Քրիստոս ունենք մեր մեջ, մենք Քրիստոս հակած ենք, մենք էլ պետք է մեր եղբայրներին արդարացնենք, սիրելի քուրիս եւ եղբայրս, սիրելի հարց տվող, մի կայթակղվեք երբեք ես ձեր եղբորից, դու կայթակղվելով ես եղբայրից, վատ կլինի ձեր համար, ձեր հոգևոր իրավիճակը խանգարվի, ատելություն կառաջանա, բաժանություն կառաջանա ձեր մեջ, կդատես ու կբամփասես այդ եղբորից, դա քո վնասնալնելու։ Ամեն դեպքում սիրեք, սիրելի քուրս եւ եղբայրս, ամեն դեպքում ներեք ու համբերեք այդ եղբայրներին, ես ոչ մի ձեւի խորհուրդ չեմ տա, ոչ որ եկեղեցիդ փոխես քո, ես եղբոր, ես վարքը, ես քարոզը լսելուց հետո ոչ եկեղեցիդ փոխես, ոչ դատես բամփասես, ոչ սխալ հանես այդ եղբորը, ոչ մի բան լուր լացով աղոտ կարա իր համար, ու դու կտենաս մի օր ինքը կփոխվի, ու դու կտենաս մի օր ինքը անկախ իրանից էլ լավ կզգա իրան, հոգևոր կյանքի մեջ, նկատի ունեմ։
Դա համար սիրելի խորիս եւ եղբայրը սա մի փորձություններ նորից եմ ասում։ Իսկ փորձությունը երբ որ գալիս է ան հետևանք չի թողում։ Կրակը որ գալիս է ան հետևանք չի թողնում։ Պողոս Առաքյալն ասում է որը եղեկա որը խոտա վառվում է որը փայտա, բայց որը բրիլիանտ է որը ոսկի է մնում է հավիտյան որը թանկարժեք է։ Կրակը օգուտ է տալի մեզ, այդ փորձությունը մեզ օգուտ է տալի։ Եթե փորձան ժամանակ դու նմանվում ես աշխարհին, իմացի փայտեիր, վառվեցիր դու։ Իսկ եթե Քրիստոսին ես նմանվում, հաստատուն ես մնում խոսքի մեջ, հարատևում ես աղոթքի մեջ, ուրեմ դու ուրախացի, ընտիր ես դու ուրեմ, ընտիր ոսկի ես ասու առաջին։ Դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս, քանի որ դու ունես նույն այդ հատկությունը, ինչ որ եղբայրը, հələ մի պահ մտաբերի քոյս։ Դու էլ ինչ որ տեղ ծուրը բաներ ես ասել, մետեղ ուրիշ բան ես ասել, միտեղ ուրիշ, հնարավոր չի ասած չլնես։ Այս կյանքի ընթացքում ես, մյուսը, բոլորս էլ ես փորձան միջով անցնում ենք, այս կրակի միջով անցնում ենք։ Եթե ես նույն կեղծավորությունն եմ արել մի տարի առաջ ինչ որ մի տեղում, մի բանի մեջ, ու ծածկում եմ դա մտում այդ կեղծավորությունը, ես չեմ արել ու հեսոր եղբորը դատ է։ Հասկանում եք սիրելի քուրիս եւ եղբայրս, ես կլինեմ փարիսեցի, որը Հիսուսն ասաց զգուշացեք այդ թթխմորից, որ է կերծավորություն։ Դրա համար եղբայրը որ անում ա, դու մտաբերի, որ նույն քո մարմինն ա, նույն քո միս ու արյունն ա։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, այս թուղթն ու այս թուղթը թեև տարբեր են, ուրիշ թղթեր են, չէ, բայց նույն զավոդն ա, նույն հատկությունն ունեն, նույն այսի կրակին կպցնես, ես էլ կվարվի, ես էլ կվարվի։ Սա դու ես, սա այդ եղբայրն ա, նույնն եք դուք։ Այսօր դու նկատում ես ես եղբոր վարվելը, դու չես վարվում, այսօր կայնած ես, վարվել ես եղբայրը կնկատի քո վարվելը, դուք նույնն եք, նույն արյունն եք, նույն միսն եք, նույն ասու պատկերով ստեղծված այն արարածներն եք, որ պետքա կոպվեք ես երկրի մեջ, լինեք ընտիր ու կատարյալ, որպիսի փրկվեք, որպիսի հավիտենական կյանք մտնեք։ Այնպես որ սիրելի քուրիս եւ եղբայրս, դու ճիշտ ես նկատել, սիրելի հաստվող, շատ ճիշտ ես նկատել, ես էլ եմ շատ ցես բաներ նկատել, բայց ես աղոթում եմ իրանց համար, դու էլ նույն արա, նույնը վարվի, ու դրա համար թող սատանը չուրախանա, ասի տես ես փորձությունը, տես քանի օքի վառեցի, դրախտից հետ պահեցի, ինչի համար սատանեն ուրախանա, Քրիստոսը լացով խաչի վրա տանջանքով մահացավ քո համար, այսօր սատանեն կարելի ուրախանա, ասի տես Հիսուս քո խաչելությունը իզուր անցավ սրանց մոտ, օգուտ չտվեց սրանց, այս վախով դուք ապաշխարությունը արեք ձեր, պահեք ձեր, այս վախով, որ Քրիստոսի մահը, Քրիստոսի խաչը ես չարամարեմ, իմ համար, քո համար, այդ երկ լեզվանի եղբոր համար էլ է խաչվի արյուն թափե Քրիստոսը, ես մտքով զինվորվենք, սիրելի քուրս եւ եղբայրս, այն ժամանակ արդեն չի լինի դատ, պամպասան, կատելություն, կրի, վեճ, ես որ ես բաներ եմ տենում, խրովված է իմ ներսը, հնենց ահավոր խրովություն կա իմ մեջ, աստված է մխիթարը մորեկան ինձի, այլապես ես չգիտեմ, ես հասակից, ես հոգևոր, ես տարիքից մեջ, ես էլ արդեն պահերը գալի ասում եմ սաղ սուտային, հովնանի պես չեմ էլ ուզում քարոզեմ, չեմ էլ ուզում էթան, բայց ոնց, հետո աստված ասում է մեղ ձայնով, երբ որ խաղաղության մեջ եմ մտնում, սիրո մեջ, աղոթքի մեջ եմ մտնում, ես գիրքը կարդալու պահին ասում է ախր այդ իմ դրած ճանապարհն է քո առաջը, ինչեր ես ընդունում այդ քամու բերած մտքերը, սերմերը, ու ես արթնանում եմ, ներողություն եմ խնդրում տիրոջից, նորից զորանում եմ, սկսում եմ նորից առաջ գնալը, նույնը վարվեք դուք սիրելի քուրիս եւ եղբայրս, նույնը վարվեք դուք, որտեղ էսա մեր ապաշխարության ճանապարհը։ Ես քանով բավարարված էլի սիրելի աստվող, ես էլի մեր երկու հատ էլ հարցեր կա էլի այդ տեսանկյուններով պատերազմի հետ կապված, այդ մասին էլ կխոսամ հաջորդ նկարահանումների ժամանակ։ Ես քան ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։